Սահմանին տարբեր ինտենսիվությամբ մարտերը շարունակվում են ուղեկցվելով հակառակորդի կողմից հրետանային նախապատրաստությամբ շփման գծի մի քանի ուղություններով հայկական ստորաբաժանումներն այս պայծառությամբ հետ են մղել ադրբեջանի զինուժի գրոհները առանձին հատվածներում ձեռնարկել պատժիչ գործողություններ պատճառելով հակառակորդին կենթանի ուժի և տեխնիկայի զգալի կորուստներ մասնավորապես Վաղարավոտյան հարավային ուղությամբ խոցվել է հակառակորդի գրոհող զրահատեխնիկայի խումբ երեք ավելի ուշ Արցախի պաշտպանության նախարարությունը հրապարակել է ադրբեջանի դեմ ծավալված մարտերի ընթացքում զոհված եւս 26 հայ զինծառայողների անունազգանուններ։ Հայկական կողմի զոհերի ընդհանուր թիվը հասել է 84-ի, ադրբեջանական կողմը երեք վադրությամբ ունի ավելի քան 400 զոհ։ Սեպտեմբերի 28-ի ժամը 21-ի դրությամբ հայկական կողմը խոցել է 49 անօթաչու թռչող սարք, 4 ուղատիր, 80 զրահատեխնիկա, 1 ինքնատիր, 82 ավտոտրանսպորտ։ Արցախի նախագահ Արեգ Հարությունյանը տեղեկատվական շտաբում 3 տեղի ունեցած ասուլիսի ժամանակ տեղեկացրել է, որ դիրքային առումով առաջնագծում շատ բան չի փոխվել։ Լայնածավալ մարտական գործողությունները Օմարից մինչև Արաքս շարունակվում են։ Հակառակորդի հիմնական ուղությունները եղել են հարավային ուղությունը, Արաքսի Ջաբրայիլ Ֆիզուլի ուղությունը և Թալիշ Մատաղիս Եղնիկեր հյուսիսարևելյան ուղությունը։ Ըստ Հարությունյանի պաշտպանության բանակի ստորաբաժանումները կարողացել են խոցել տասնյակ տեխնիկաներ։ Ադրբեջանը շատ երկար է պատրաստվել այսօրվա պատերազմին, ամիսներով պատրաստվել են այսօրվան, որպեսզի նաև փորձեն վնասազերծել Արցախի կապի ուղությունները։ Արցախի նախագահը նաև նշել է, որ տակտիկական առումով որևէ շատ կարևոր դիրք հակառակորդը չի գրավել, շատ կարևոր դիրքի առաջխաղացում չենք ունեցել, բայց վնասազերծել ենք հակառակորդի բավական մեծ քանակությամբ զինտեխնիկայի ուժեր, նաև մարդկային կորուստներ ունեն։ Նախագահ Հարությունյանի խոսքով մեր մարտավարությունը լինելու է հակառակորդին զինտեխնիկական և մարդկային այնքան կորուստներ պատճառել, ինչպես ունեցել են 1992-94 թվականներին։ Պետք է շատ ավելի ծանր, շատ ավելի երկար մարտական գործողությունների պատրաստ լինենք, նշել է Հարությունյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան հեռախոսազրույց ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ վերջինիս նախաձեռնությամբ, հայտում են վարչապետի աշխատակազմից։ Նիկոլ Փաշինյան անդրադարձել է Ղարաբաղ-ադրբեջանական սահմանագոտում տիրող իրավիճակին և ընդգծել ադրբեջանի կողմից զանձազերծած պատերազմի փաստը։ Նա նշել է, որ ի տարբերություն նախորդ տարիների էսկալացիաներին այս մեկին բնորոշ է Թուրքիայի խիստ ակտիվ և կողմնակալ դիրքորոշումն ու ապակայունացնող ուղղակի ներկայությունն ադրբեջանական գործողություններում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը խորը մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակով և զարգացումներով ընդգծելով ՀԱԿ Միսկի խմբի շրջանակում խաղագործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Ավելի ուշ Գուտերեշ հեռախոսազրույց է ունեցել նաև ադրբեջանի նախագահի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 հեռախոսազրույց ունեցել Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Փաշինյանը Անգելա Մերկելին կոչ արել գործադրել ամեն ջանք Թուրքիայի ապակառուցողական կեցվածքը սանձելու համար։ Գերմանիայի կանցլերն իր խորը մտահոգությունը հայտնել ստեղծված իրավիճակով, նշելով, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը չունի այլ ընտրանք և ընդգծել ՀԱԿ Միսկի խմբի շրջանակներում խաղաղ գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Թուրքիան սիրիացի զինյալները ուղարկում Ադրբեջան-Հայաստանի հետ սրվող պայքարում նրան աջակցելու նպատակով, հաղորդում է Ռոյթերսը Ստամբուլից։ Այդ մասին պատմել են երկու սիրիացի զինյալներ, հավելելով, որ Անկարան խոստացել է աջակցել իր մահմեդական դաշնակցին։ Տղամարդիկ պատմել են, որ իրենց սիրիական գնդի հրամանատարները խոստացել են, որ ամսական կվաստակեն մոտ 1500 ԱՄՆ դոլար, դա մեծ աշխատավարձ է Սիրիայի համար, որտեղ տնտեսությունը փլուզվել է, արժույթանքում ապրել, նշել են նրանք։ Զինյալներից մեկն ասել է, որ ի պայմանագիրը կնքվել է Աֆրինում Թուրքիայի աջակցությունը վայելող Սիրիական ազգային բանակի մի պաշտոնյայի հետ։ Թուրքիայի հովանավորությամբ գործող սիրիացի զինյալների այդ խմբի խոստակը չի պատասխանել լրատվամիջոցին մեկնաբանություն ստանալու խնդրանքին։ Իրանի սահմանապահ ուժերի հրամանատարի տեղակալ գեներալ Ղասեմ Ռեզային Հայաստանին և Ադրբեջանի նախազգուշացրել է խուսափել Իրանի սահմանամերջ շրջաններում սխալ նշանառությունից։ Զգուշացնում ենք, որ ոչ մի գնդակ չպետք է արձակվի մեր սահմանների ուղությամբ։ Սխալմամբ երկուական ենք էլ մեր սահմանների մոտակայքում և մենք տեղեկացրել ենք նրանց։ Հուսով ենք, որ հանգստություն կհաստատվի, ֆարս գործակալության փոխանցմամբ ասել է գեներալ Ռեզային։ Հիշեցնենք, ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Ադրբեջանից արձակված ականներն ընկել էին իրանական սահմանամերձ գյուղերից մեկում։
Հայ-վրացական սահմանին իրանցում էր տիրում 3 գիշերը Վրաստանի իրավապաններն արգելում էին ջավախքի երիտասարդության նախաձեռնությամբ հավաքագրված հումանիտար օգնություն ուղարկել Արցախ։ Մոտավոր հաշվարկով 3000-ից 5000 մարդ էր հավաքվել վրաց-հայկական սահմանային անցակետ տանող ճանապարհի մոտ։ Ի վերջո վրաց իրավապանների հետ երկարատև բանակցություններից հետո հումանիտար օգնության բեռնված մեքենաներին, որոնց արգելում էին հատել հայ-վրացական սահմանը, թույլատրել են։ Նախորին ադրբեջանական կողմի ռազմական գործողությունների հետևանքով վիրավորված հղիկինը 300 զավակ է լույս աշխարհ բերել, անունը կնքել Մոնթե։ Երեխան ու ծննդկան իրենց լավ են զգում, երեխան կշռում է 2 կիլոգրամ 880 գրամ, հասակը 49 սանտիմետր է, ասել է բժշկուհին։ Ցավոք, Արցախի նկատմամբ ադրբեջանի սանձազերծած գործողությունների հետևանքով Մարտակերտում մի նամի աղջնակ է զոհվել։